Իմ զրուցակիցն է վերլուծաբան Հակոբ Բադալյանը, բարև ձեզ պարոն Բադալյան, շնորհակալություն հրավերին ընդունելու համար։ Նախ Սուրիկ Խաչատրյանը կրկին իր դիմումի համաձայն է ազատվում պաշտոնից, ինչ է արդյոք սա նշանակում եւ ինչու այս փուլում։ Հատկանշական է, որ այս անգամ Սուրիկ Խաչատրյանը ազատվում է առանց որևէ աղմկոտ առիթի։ Իհարկե տեղավորվում է կառավարության փոփոխության եւ ընդհանրապես ներիշխանական վերադասավորումների այս շրջափուլի մեջ, աներկբայորեն դրանց տրամաբանությունից բխող փոփոխություն է։ Կարեն Կարապետյանը նոր վարչապետը հրճակվեց փոփոխության խորհրդանիշ, Սերժ Սարգսյանը այդպես էր ներկայացնում նրան ՀՀԿ-ում եւ այդ պարագայում տրամաբանական է, որ անփոփոխության, անպատժելիության, այդ անձեռնմխելիության խորհրդանիշ Սուրիկ Խաչատրյանը չէր կարող միաժամանակ լինել այդ համակարգում, որտեղ փոփոխության խորհրդանիշ Կարեն Կարապետյանը եւ պետք է տեղի ունենար երևի թե այդ փոփոխությունը առնվազն քարոշչական էֆեկտ ստանալու համար, քանի որ կարճաժամկետ իմաստով քարոշչական աշխատանքը թերևս կառավարության ամենաառարկայական անելիքն է, քանի որ մոտ ժամանակաշրջանում էական գործնական փոփոխություններ կյանքի վիճակի առումով դժվար թե կարողանա ապահովել կառավարությունը, եւ այդ իմաստով այդ կարգի կադրային փոփոխությունները առայժմ կառավարության զինանոցի այդ առանցքային քայլերը պետք է լինեն, կամ քարոշչական զուտ էֆեկտ ստանալու համար, եթե չկա իրական փոփոխության կամք եւ ցանկություն, կամ եթե այդ կամքն ու ցանկությունը կա, միևնույն է, հասարակության համար համոզիչ լինելու համար, դրանով նաեւ հասարակական վստահություն եւ համակրանք շահելու համար, իհարկե այդ կարգի փոփոխությունները ամեն դեպքում դառնում են անխուսափելի։ Այ հենց ձեր ասած այդ քարոշական էֆեկտը ձեր կարծիքով կառավարությունը կստանա, այսինքն իշխանությունը կստանա, հանրությունը կուլ կտա այդ խայծը։ Եթե խոսենք միայն Սուրիկ Խաչատրյանի փոփոխությամբ, կարծում եմ ոչ, իհարկե նշանակալից փոփոխություն է, որովհետև Խաչատրյանը գուցե ավելի նշանակալից ըստ էության, քան օրինակ Հովիկ Աբրահամյանի կամ Գագիկ Բեգլարյանի փոփոխությունը, բայց հասարակությունն էլ ներկայումս այն վիճակում է եւ այդպիսի կադրային վերադասավորումներ այնքան է տեսել վերջին տարիների ընթացքում, որ այլևս միայն այդ կարգի փոփոխությամբ դժվար թե հաջողվի հասարակության մեծ վստահություն եւ համակրանք ստանալ։ Կարծում եմ դրանք ընդհանրապես նվազագույն խնդիր լուծող, նվազագույն անհրաժեշտ քայլեր են, որովհետեւ վերջին հաշվով Հայաստանի վիճակը ներկայումս հրատապ է դարձնում այն, թե փոխվողից բացի ինչն է գալիս փոխվողի փոխարեն, ինչ է ստանում հասարակությունը դրա փոխարեն, եւ բացի այդ, եթե մարդիկ փոխվում են եւ դե յուրը հեռանում են իշխանության լծակներից, շատ կարեւոր է, թե դե ֆակտո նրանց ազդեցությունը իշխող համակարգում ինչ փոփոխություն է կրում։ Ժամանակի ընթացքում, եթե նրանք շատ երկար հեռում են այդ իշխող լծակներից, իհարկե դա կազդի եւ կփոխի ուժերի բալանսը, բայց արդյոք կարճաժամկետ առումով այդ փոփոխությունը տեղի ունենում նաեւ դե ֆակտո մակարդակում։ Ես երևի չկարողանամ բոլոր այն աղմուկահարույց դեպքերը հիշել, որտեղ Սուրիկ Խաչատրյան ներգրաված էր, բայց գոնե գործարար Սիլվա Համբարձումյանին ապտակելը, նրա տղա Տիգրան Խաչատրյանի այդ հայտնի գյոլերում տեղի ունեցած իրադարձությունը, երբ մի երիտասարդ աչքը կորցրեց, այս բոլորը կարծես անպատիժ մնացին, եւ մեկ այլ հարց է նրան պաշտոնից ազատելը կամ իրիսկ դիմումի համաձայն ուղղակի դիմում ընդունելը, եւ մեկ հարց է պատասխանատվության կանչելը։ Ձեր կարծիքով այս գործընթացը հետևանք կունենա, թե ինչպես քիչ առաջ Սերժ Սարգսյանը նշեց կառավարության նիստում, որ պետք չէ նախկինների գործերը քննադատել, այլ առաջ գնալ։ Այս առումով հիշեմ Սերժ Սարգսյանի մեկ այլ ելույթ սեպտեմբերի 8-ին ՀՀԿ խորհրդի նիստում, որտեղ նա Հովիկ Աբրահամյանի հեռանալու ձևը ներկայացնում էր որպես առաքինություն, երբ Կամովին Պաշտոնյան հեռանում է։ Կարծում եմ դրա տակ կար նաև այն տողատակը, որ հեռանալուց հետո այդ պաշտոնյաները չփորձեն, այսպես ասեմ, սաբոտաժի ենթարկել նոր կառավարության քայլերը, փորձեն ինքնուրույն ինչ-որ խաղեր տալ կուլիսային եւ այլն։ Եվ կարծում եմ այդ իմաստով այդ իրավական հետևանքները կախված են զուտ դրանից, եթե Պաշտոնյան, այո, հեռանալուց հետո, եթե Պաշտոնյան իրեն լավ չպահի, փորձի ինչ-որ ոտք դնել նոր կառավարությանը կամ նոր այլ պաշտոնյաների, կարծում եմ այդ դեպքում իրավական այդ գործերը կարող են իրենց զգացնել տալ, եւ ընդհանրապես այդ համակարգի տարբեր ներկայացուցիչների գլխին կախված այդ իրավական տարբեր խնդիրները առավելապես ունեն հենց այդ նշանակությունը, այդ պաշտոնյաների կառավարելիությունն ապահովելու նշանակությունը։ Հայաստանի զենք, որպես նրանց։ Այո։
Նայեք, Բուդաղյանների գործով, որը երևի ամենաաղմուկահարույցն էր Սուրիկ Խաչատրյանի հետ կապված, ելի ջրից չոր դուրս եկան, եթե այսպես կոպիտ ասեմ, հնարավոր է գոնե այս դեռ թարմ գործում փոփոխություններ այս հրաժարականից հետո։ Ես կարծում եմ ոչ, որովհետև կարծում եմ ընդհանրապես այդպիսի խնդիր չկա դրված ներկայիս փուլում։ Նաև այսօր կառավարության նիստում Սերժ Սարգսյանը նշել էր, որ պետք չէ խնդիրները եւ դրանց պատճառները կամ դրանց հեռանկարները փնտրել նախկինների գործունեության մեջ, այսինքն դա եւս մեկ անգամ վկայում է, որ նախկինի պատասխանատվության խնդիր որպես այդպիսին դրված չէ եւ նոր կառավարությունը եւ ընդհանրապես այդ նոր համակարգը, որ ձևավորվում է իշխանական, ընդամենը խնդիր ունի ուղղել նախկինների սխալները, բայց չանդրադառնալ պատասխանատվությանը եւ ընդամենը ընդլայնել են ռեսուրսային հնարավորությունները, որ անհրաժեշտ են համակարգին նոր իրավիճակում, նոր ներքին եւ արտաքին մարտահրավերների պայմաններում շարունակել իր գոյությունը եւ ավելի համեմատաբար ավելի անվտանգ պայմաններում շարունակել։ Այս փոփոխությունից հետո, իր պաշտոնից զրկվելուց հետո, ձեր գնահատմամբ, ձեր կարծիքով ինչով է զբաղվելու Սուրիկ Խաչատրյանը, գուցե գիտական գործունեությամբ։ Չի բացառվում իհարկե եւ իր փորձով կիսվի այլ հանրապետականների հետ, թե ինչպես կարճ արագ ժամկետում գիտական կոչումներ ձեռք բերել։ Դժվարանում եմ ասել, թե ինչով կզբաղվի գիտությունից բացի, թերևս ամենահարմարը կլինի գիտությունը։ Եվ կարճ եւս երկու թեմայի անդրադառնալով, այսօր ազգային ժողով ընտրելու է առաջին անգամ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, ինչպես հայտնի է, մինչ այդ պաշտոնը նշանակով էր, նախագահներ նշանակում։ Միակ թեկնածուն Տիգրան Մուկուչյանն է, որը բազմիցս մեղադրվել է գոնե ընդդիմության կողմից, մամուլում են հրապարակումներ եղել ընտրակեղծ հարության մեջ։ Սա նույն ուղղության շարունակություն կարելի է համարել, այս առումով փոփոխություններ չակնկալենք։ Եթե չի փոխվում խնդիրը իշխանության, կարծում եմ, չի փոխվի նաև որևէ պաշտոնյա, այդ առումով փոփոխությունները կատարվում են միանգամայն ռացիոնալ հարթության վրա։ Տվյալ պարագայում կենտրոնական ընտրական հանձնաժողովի խնդիրը փոխված չէ եւ բնականաբար չի փոխվում նաեւ նախագահը, այդ խնդիրն է ապահովել այն անհրաժեշտ թվերը։ Այստեղ այդ քարոզչական զենքը չի կիրառվում, հանձին փոխելով կարծում եմ այստեղ այդ խնդիրը չկա, որովհետեւ սա այն ոլորտը չէ, այն կառույցը չէ, որը անմիջականորեն հանրային կյանքին այսպես անմիջական առնչություն ունեցող կառույց է եւ դրա էֆեկտը քարոզչական շատ քիչ կլինի, եթե այս ամբողջ փոփոխությունները էֆեկտ չտան, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ փոխելը ընդհանրապես ոչ մի բանի չի օգնի եւ այդ առումով քարոզչական տեսանկյունից կարծում եմ դրա անհրաժեշտությունը իշխանության համար չկա, իսկ քանի որ Տիգրան Մուկուչյանը իր արչեվ դրված խնդիրները այդ տրամաբանության մեջ լուծել է եւ թերևս արդյունավետ է լուծել, բնականաբար նրա փոփոխության հարց առայժմ չի դրվում։ Եվ հոկտեմբերի 2-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունից հետո Վանաձորում ծեծի ենթարկված Ռաֆիկ Գրիգորյանը, ով Վանաձորի ավետարանական եկեղեցու ղեկավարն է, կասկածվող Փելեշյանը ստորագրությամբ չհեռանալու մասին ստորագրություն տալով ազատ է արձակվել, մինչդեռ հիշում ենք, օրինակ Անդրեաս Ղուկասյանը շարունակում է ամիսներ շարունակ անազատության մեջ է գտնվում եւ կալանքը որպես խափանման միջոց փոխելու որոշումը այդպես էլ դատարանը չի փոխում։ Ձեր կարծիքով սա իրավաչափ եւ նորմալ է։ Այստեղ կարծում եմ որևէ մեկի համար նորություն չկա, թե այդ հարցերի հանդեպ իշխանության վերաբերմունքը եւ իրավապահների վերաբերմունքը ինչ տրամաբանությամբ եւ սկզբունքով է ձևավորվում, այսինքն ոչ թե օրենքի, պահանջներին եւ տարին համապատասխան, այլ ընդհանրապես քաղաքական նպատակահարմարությամբ։ Անդրեաս Ղուկասյանի դեպքում այդ նպատակահարմարությունը ենթադրում է իրավական հետապնդում։ Այս դեպքում եթե նույնիսկ պատճառներն ավելին են, քան Ղուկասյանի դեպքում, քաղաքական նպատակահարմարությունը դա դեռևս ամենայն դեպս առայժմ չի ենթադրում։ Եվ ըստ այդմ ձևավորվում է իշխանության եւ իրավապահների վերաբերմունքը, այս մասով Հայաստանի իշխանության պրակտիկան որևէ նորություն կամ այլևս զարմանալի բան։ Կարծում եմ ոչ, որովհետեւ ամենայն դեպս այդպիսի խնդիր ձևակերպված չէ, իսկ եթե խնդիրներ լինում են, այդ ձևակերպումները անպայման իշխանական ելույթների տողատակերման պայման տրվում են, որովհետև դրանք նաև մեսիջներ են հենց համակարգին, ոչ միայն հասարակությանը։ Առայժմ այդպիսի որևէ հաղորդագրություն չի ներկայացվել իշխանական ելույթներով եւ այդպիսի խնդիր առայժմ կարծում եմ չկա։
Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Բադալյան։ Շնորհակալություն հրավերին։ Հիշեցնեմ իմ զրուցակիցը վերլուծաբան Հակոբ Բադալյանն էր։